20 տարի բարձունքում ուղիղ վաճառքի շուկայում կոսմետիկ միջոցներ ներկայացնող ռուսական ամենախոշոր ընկերություններից մեկը Faberlic ընկերությունը նշում է այսօր իր հիմնադրման 20-րդ տարեդարձը։ Այսօր Կարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրում 2000 հյուրեր Faberlic ընկերության գործընկերներ հրավիրված են ֆանտաստիկ ֆեշն շոուի, որի ողջ ընթացքը դիտում եք Կամո բլոգի եթերում։ Я чувствую огромную радость, потому что сегодня в этом зале собралось порядка 2000 человек. Это наши действительно настоящие преданные друзья, не просто бизнес-партнеры, которые на протяжении 20 лет поддерживали нашу компанию. Я радуюсь их успехам, я радуюсь их достижениям, я радуюсь тому, что люди действительно стремятся к процветанию, стремятся к новым достижениям. Люди, которые не стоят на месте, всегда развиваются. Переполняет чувство огромной гордости и огромной радости, когда ты впервые видишь человека немножко скромного, немножко неуверенного в себе, а потом встречаешь его на сцене в качестве состоявшегося лидера. Поверьте, это стоит дорогого. Я приоткрою небольшую завесу тайны для вас. Сегодня будет шикарный впервые в Армении фэшн-показ новых коллекций Faberlic в ключе Fast Fashion. Это будут показы от Юдашкина, снова он с нами. Это будет показ от Рогова, это впервые его дебют именно для компании Faberlic в качестве дизайнера. Будут наши разработки, от нашего гуру моды будет совершенно потрясающий видеопоказ. Ну, конечно же, мы пригласили еще одну звезду армянской эстрады. Пока не буду раскрывать все карты, кто это. А, конечно же, будут подарки и будет обязательно океан положительных эмоций. Всем здравствуйте, я очень рад находиться здесь, объясню почему, потому что мне безумно приятно было, как меня, как ты сказал, встречал зритель, это было очень приятно, еще за кулисами, потом на сцене, в зале, аплодисменты, мне было очень приятно, мне все понравилось, все круто, атмосфера потрясающая, ну, не знаю, эмоции переполняются. Ты все сказал уже за меня, я желаю всем девушкам и без косметики быть красивыми, но если помогает, окей. А компании желаю, естественно, расширяться, развиваться, я не знаю, куда еще можно, да куда дальше еще можно, но все равно желаю, да, долгих лет процветания, вот все лучшее, что есть, желаю.
հետապակցությամբ, ցանկանում եմ բոլորին երանդով եւ ողջավորվածությամբ լի տարի, նաեւ բարձր ստատուսներ։ Շնորհակալություն։ Միանում եմ բոլոր շնորհավորանքներին, բոլորին սրտան շնորհավորում, բայց հիանալի կազմակերպած միջոցառման համար։ Վաբերլիկ ընկերությունը աշխատում է միջազգային շուկայում ավելի քան արդեն 20 տարի, եւ հաջողության գրավական է հանդիսանում այն, որ մեր ընկերությունը առաջարկում է էքսկլյուզիվ, շատ բարձր որակի կոսմետիկ միջոցներ, եւ դրա հետ մեկտեղ այն հանդիսանում է արդեն մի քանի տարի ոչ միայն կոսմետիկ ընկերություն, այլ նաեւ կյանքի ոճի ընկերություն։ Ինչպես տեսնում եք, մեր ընկերության կատալոգում այստեղ ներկայացված են շատ լայն տեսականի, սկսած մանկական հագուստից, կանանց համար նախատեսված հագուստից, տղամարդկանց համար նախատեսված հագուստից, եւ իհարկե վերջին շրջանում Faber-Lic ընկերության հզոր աճի գրավական է հանդիսանում այնպիսի հեղինակավոր մարդկանց ներգրավումը, ինչպիսին են Վալենտին Յուդաշկինը, Ալեքսանդր Ռոգովը եւ նմանատիպ այլ համաշխարհային համբավ ունեցող դեմքեր, դիզայներներ, այո, եւ մեր ընկերությունը ցան աճի հիմնական խորհրդանիշ են հանդիսանում նաեւ մարդիկ։ Իհարկե Faber-Lic ընկերությունը այն ընկերությունն է, որը հնարավորություն է տալիս բազմաթիվ մարդկանց կառուցելու սեփական բիզնես, լինելու հաջողակ եւ նվաճելու շատ մեծ բարձունքներ, ճանապարհորդելու և լինելու աշխարհի ամենահետաքրքիր անկյուններում։ Անում ախտում եմ, որպեսզի նրանց գործունեությունը լինի դեռ տարիներ շարունակ, 20-ը դառնա 40, 60, 80 եւ 100, եւ բոլոր կանանց ախտում եմ, որպեսզի ել ավելի գեղեցիկ կանան Faber-Lic-ի միջոցով, եւ մենք էլ որքան հնարավոր է մեր ելույթներով գեղեցկացնենք այսօրվա հիանալի միջոցառումը։